ԱԱՑ-ն իր պաշտոնական էջում գրում է. Ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի գործը քննող ազգային անվտանգության ծառայությունը ազատության հարցմանն ի պատասխան հաղորդել է, որ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ ԲՀԿ-ի օկտին ընտրակաշարք բաժանելու գործով մեղադրանք է առաջադրվել 9 անձի, այդ թվում Ծառուկյանին ընտրակաշարք տալը կազմակերպելու համար, եւս 5 մարդու էլ մեղադրանք է առաջադրվել ընտրակաշարք տալու համար։ Այս գործով հարցաքննվել է 162 մարդ։ Այլ տեղեկատվություն նախաքննության շահերից ելնելով ԱԱՑ-ն չի հաղորդում։ Օրերս ԱԱՑ-ի տնօրեն Արգիշտի Քյարամյանը հայտնել էր, որ ազգային անվտանգության ծառայությունում քննվող գործը շատ մեծ ծավալների է հասնում։ Կան մի քանի տասնյակ մեղադրյալներ, առաջիկայում հնարավոր է քրեական գործն ուղարկվի դատարան։ Ծառուկյանը համարում է, որ ինքը քաղաքական հետապնդման է ենթարկվում կառավարության հրաժարականը պահանջելու համար։ Այս գործի շրջանակներում հրապարակվել են միայն մի քանի մեղադրելի տվյալներ, նույն արարքի համար մեղադրվող և մեղքը չընդունվող ԲՀԿ նախկին պատգամավորներ Աբրահամ Մանուկյանը և Վանիկ Ասատիրյանը։ Ըստ իրավապահների, 2017 թվականի ընտրություններին Ծառուկյան Դաշինքի ընտրացուցակում 22 համարը զբաղեցրած տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վազգեն Պողոսյանը մեկ այլ քրեական գործով իրավապահներին պատմել էր, որ 2017 թվականին Ծառուկյանը հրավիրել է իրեն և առաջարկել է մասնակցել ընտրություններին, պայմանով, որ ապահովի 9000 ձայն Գեղարքունիքի մարզում։ Եվ պայմանավորվածության համաձայն Պողոսյանը դիմել է Ծառուկյանի ընտանիքին պատկանող Մուլտի գրուպի տնօրեն Սեթրակ Արուստամյանին և ԲՀԿ-ական նախկին պատգամավոր Աբրահամ Մանուկյանին անհրաժեշտ գումարը ստանալու համար։ Ըստ դատախազության, հենց նրանք են զբաղվել ֆինանսական հարցերով։ Իրավապահներին Վազգեն Պողոսյանը պատմել է, որ նրանցից ստացել է 10,000-անոց թղթադրամներ տրցակներ, ընդհանուր առմամբ 90 միլիոն դրամ ձայների ապահովման համար։ Այս գումարը բաժանել է ԲՀԿ անդամներին ու կուսակցության ակտիվիստներին, որոնք էլ ցուցակներով իր մոտ են եկել, ստացել են այդ գումարները, որոնք պետք է բաժանեին ընտրողներին։ ԲՀԿ-ի օկտին ընտրակաշարք բաժանելու գործով հարցաքննվել է 162 անձ, 68-ամյա Վազգեն Պողոսյանը, որը այլ գործով մեղադրվում է քաղաքաշինության կոմիտեի այժմ նախկին նախագահին կաշառք տալու համար, ազատության հետ զրույցում հերքել էր, որ այս գումարը ստացել է ընտրակաշարք բաժանելու համար։ Ըստ նրա, այդ գումարը ստացել և ծախսել է բացառապես նախընտրական շրջանում Քարոզարշավի համար։ Ֆրեզենի տնօրենը պնդում է. Հեմոդիալիզի շուկայում մրցակցությունն ի վնաս որակի է, Դոն Պիպոն էլ իր քերին չէ։ Հեմոդիալիզի սարքավորումներ ներկրող Ֆրեզեն ընկերության տնօրեն Հակոբ Պիվազյանը դիմել է Ֆակտոր M-ին, խմբագրություն արձագանքելով հեմոդիալիզի պարագաների վաճառքով զբաղվող Խաչպար ընկերության տնօրեն Սմբատ Բալասանյանի հայտարարություններին։ Բալասանյանը, հիշեցնենք, մեզ հետ զրույցում նշել էր, որ հեմոդիալիզի սարքերի տեխնիկական բնութագրերի փոխանակման արդյունքում իր ընկերությունը կարողացել է մի շարք հիվանդանոցներում հայտարարված մրցույթում հաղթող ճանաչվել, ինչը նախկինում իր հավաստմամբ հնարավոր չէր, և որ այդ շուկայում երկու հիմնական խաղացողներ են եղել, որոնցից մեկը Ֆրեզենը կապված է Դոն Պիպո մականվամբ հայտնի Արթուր Ասատրյանի հետ։ Երկու տարի շարունակ տարբեր պատեհ անպատեհ առիթներով շարկվում է այդ անունը, Արթուր Ասատրյան։ Ես ցանկանում եմ ասել, որ ես նման ազգանունով քերի չունեմ, իմ մայրը Արթուր Ասատրյան անուն ազգանունով եղբայր չունի, բարեկամական կապ ունենք, բայց այդ անձնավորությունը երբեք չի միջամտել մեր գործերին, անգամ չգիտի, թե ինչ է հեմոդիալիզը, եթե կամ փաստեր փաստաթղթեր, որ նա որևէ կապ ունի մեզ հետ, թող բերեն, ես ասեմ ճիշտ եք, ես սուտասան եմ, դուք ճիշտասան եք, նշեց գործարարը։ Ըստ Ֆրեզենի տնօրենի, նախկինում գնումների մրցույթներին մասնակցելու խոչընդոտ չի եղել։ Նա նշում է, եթե կամ փաստեր կամ անուններ, թե ովքեր են խոչընդոտել, թող հրապարակեն։ Գործարարը հակադարձելով իր մրցակցին պնդում է, եթե անգամ պետական հիվանդանոցներում արգելքի էլ հանդիպած լինեին, մասնավոր հիվանդանոցներին կարող էին դիմել։ Անդրադառնալով Խաչպար ընկերության տնօրենի մյուս պնդմանը, թե պետությունը ներկայումս առկա մրցակցության պայմաններում կարողացել է մեծ թվով գումար խնայել, Պիվազյանը նշեց, թե դա արվել է որակի հաշվին։ Մինչդեռ հիշեցնենք, որ Խաչպար ընկերության հիմնադիրը հայտարարում էր, որ դժգոհություններ որակի հետ կապված չկան։ Պիվազյանը սակայն ասաց, որ հիվանդություններից արդեն իսկ դժգոհություններ է ստացել, բայց դրանք կհրապարակի դատարանում։ Նրա խոսքով հիմա շատ մանրամասներ չի հայտնի,
քանի որ հեմոդիալիզի հայտնի գործով ունի վկայի կարգավիճակ, խոսի դատարանում։ Հաշպար ընկերության տնորենն էլ իր հերթին մեղադրեց հեմոդիալիզի գործով ամբաստանյալներից Գևորգ Խաչատրյանի հետ մտերիմ լինելու համար։ Հիվանդանոցներից հեմոդիալիզի սարքերի վերաբերյալ դժգոհությունների առկայության կամ բացակայության վերաբերյալ տվյալներ ստանալու համար ֆակտորը ԵՄ-ը գրավոր հարցմամբ դիմել է առողջապահության նախարարությանը։ Տվյալները կհրապարակենք ստանալուն պես։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում այսօր քննարկվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 2020 թվականի պետական բյուջետային հատկացումների հայտը։ Վարչապետը նշել է, որ պետական գերտեսչությունների 2020 թվականի բյուջետային հայտերը դիտարկելիս պետք է հաշվի առնել 2019 թվականի միտումները և հաջորդ տարվա համար որոշակիորեն հավասարակշռել ընթացիկ ու կապիտալ ծախսերը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանը ներկայացրել է ընթացիկ տարում զբաղվածության ապահովման, աշխատանքի խրախուսման, նպաստների համակարգի արմատական բարելավման, տարեցների և երեխաների խնամքի կազմակերպման կենտրոնների բարեփոխման, թափուր աշխատատեղերի համալրման, սոցիալական աջակցության ոլորտներում իրականացված և ընթացիկ աշխատանքները։ Խոսելով տարեցների խնամքի կենտրոնների բարեփոխման մասին, Զարուհի Բաթոյանը նշել է, որ հաջորդ տարի նախատեսվում է պիլոտային ծրագիր իրականացնել Գյումրու տուն ինտերնատ ՊՕԱԿ-ում մատուցվող ծառայություններն արտապատվիրակել մասնավոր կազմակերպությանը։ Ինչ վերաբերում է երեխաների խնամքի կենտրոնների հետ կապված գործընթացներին, ապա նախարարությունը շարունակելու է ներկայիս քաղաքականությունը, որի շրջանակում նախատեսվում է մատուցել ցերեկային խնամքի ծառայություններ, կարիքների գնահատման հիման վրա ձևավորել զարգացման կենտրոն, կրթական բաղադրիչի գերակայությամբ և մասնավոր հատվածին ներգրավել ծառայությունների մատուցման գործում։ Նշվել է, որ ուսումնասիրությունների համաձայն ներկայիս գործող կենտրոններում, որոնց մի մասն արդեն լուծարվել է, ավելի շատ աշխատակից է գրանցված, քան երեխա, և նախատեսվող բարեփոխումները հնարավորություն կտան անհամեմատ ավելի շատ երեխաներ օգտվել այդ ծառայություններից, քան ներկայում։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է վերոնշյալ ոլորտներում իրականացվող բարեփոխումներին և մի շարք հանձնարարականներ տվել հետագա անելիքների մասով։ Մասնավորապես, հոսելով նպաստների համակարգի կատարելագործման մասին, կառավարության ղեկավարը նկատել է, որ այդ համակարգը պետք է հնարավորինս խրախուսի աշխատանքը, ինչպես նաև կարևոր է քաղաքացիների պատշաճ շարունակական իրազեկումը բարեփոխման արդյունքում ստեղծվող հնարավորությունների մասին։ Երեխաների խնամքի զարգացման նոր կենտրոնի առնչությամբ վարչապետն ընդգծել է. Առաջնահերթություն պետք է լինի պատշաճ կրթություն ապահովելը և պետք է գնալ ծառայությունները մասնավոր կազմակերպություններին արտապատվիրակելու ճանապարով։ Նիկոլ Փաշինյանը նաև հանձնարարել է շարունակել աշխատանքը կեղծ նպաստառուների հայտնաբերման, կենսաթոշակների անկանխիկ վճարման գործընթացի շրջանակի ավելացման, աշխատանքի և սոցիալական ոլորտում թվային տեխնոլոգիաների կիրառումն ընդլայնելու ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանը նաև հանձնարարել է շարունակել աշխատանքը կեղծ նպաստառուների հայտնաբերման, կենսաթոշակառուների անկանխիկ վճարման գործընթացի շրջանակի ավելացման, աշխատանքի և սոցիալական ոլորտում թվային տեխնոլոգիաների կիրառման ընդլայնելու ուղղությամբ, ինչպես նաև «Աշխատիր Հայաստան» ծրագրի արդյունավետ և նպատակային իրականացման ուղղությամբ։ Կառավարության ղեկավարը հանձնարարել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին մինչև տարեվերջ ներկայացնել ոլորտի զարգացման ռազմավարությունը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանը մանրամասնեց, որ ստեղծվելու է օնլայն համակարգ, որի միջոցով կդասակարգվեն դրամական օգնություն ստացող քաղաքացիները։ Թե ովքեր կարող են և պետք է ստանան դրամական օգնություն, մանրամասնում է վարչապետը տեսանյութում։